Հանգստի սեզոնը մեկնարկել է, իսկ Սևանալճում տրվել է լողասեզոնի մեկնարկը։ Հուլիսի 1-ից Պարեկային ծառայության ջրային վաշտն ու ջրային փրկարարները Սևանալճում եւ Առափնյա հատվածներում անցել են ուժեղացված ծառայության։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետ Կամո Ցուցուլյանը հետևել է ջրային պարեկների ծառայության կազմակերպման ընթացքին, հանձնարարել ծառայությունն իրականացնել առավելագույն զգոնությամբ, ապահովելով շուրջօրյա հսկողություն պատահարների կանխարգելում եւ յուրաքանչյուր ահազանգի օպերատիվ ու պատշաճ արձագանք։ Ուժեղացված ծառայության ընթացքում ջրային պարեկները խիստ վերահսկողություն են իրականացնելու ջրային տրանսպորտային միջոցների անվտանգ շահագործման, հասարակական կարգի եւ անվտանգության կանոնների պահպանման ուղղությամբ առանձնահատուկ ուշադրություն դարձնելով ալկոհոլի ազդեցության տակ ջրային տրանսպորտային միջոցների շահագործման, փրկարարական բաճկոն չկրելու, ինչպես նաեւ քաղաքացիների կյանքի եւ առողջության համար վտանգ ներկայացնող այլ իրավախախտումների կանխարգելման ու բացահայտման ուղղությամբ։ Ջրային տեխնիկան դուրս է գալի ծառայության ըստ անհրաժեշտության, պարեկություն են անելու ջրի վրա եւ կատարվում է նաեւ վարչարություն։ Նույն օրը ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն Արամ Ղազարյանը հետևել է ջրային փրկարարների ուժեղացված ծառայության կազմակերպման ընթացքին, ստուգել անձնակազմի եւ տեխնիկական միջոցների պատրաստվածությունը, ինչպես նաեւ ծանոթացել հերթապահության կազմակերպման մանրամասներին։ Նա հանձնարարել է ծառայությունն իրականացնել պատասխանատվությամբ, ապահովելով յուրաքանչյուր ահազանգի արագ արձագանք, պատահարների կանխարգելում եւ քաղաքացիների անվտանգության ապահովում։ Լողասեզոնի ընթացքում փրկարար ծառայությունը իրականացնել է ուժեղացված ծառայություն 4 հանրային լողափերում, իսկ հատուկ նշանակության աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարար ծառայողների կողմից շողակաթ բնակավայրին հարակից քաղաքային լողափում, ինչպես նաև իրականացվել են իրազեկման աշխատանքներ ուղղված վարքականոնների պահպանմանը։ Ծառայության ընթացքում կիրառվելու են ինչպես ջրային տրանսպորտային միջոցներ, այնպես էլ ժամանակակից տեխնիկական միջոցներ, ապահովելու իրավիճակի շարունակական վերահսկողությունն ու անհրաժեշտության դեպքում անհապաղ արձագանք։ Հարգելի քաղաքացիներ, պահպանեք անվտանգության կանոնները, պաշտպանելով ձեզ եւ մյուսներին։ Մարդկային կյանքեր փրկելիս վճռորոշ է ամեն վայրկյանը, իսկ նրանք, ովքեր առաջինն են հասնում դեպքի վայր, պարտավոր են լինել օպերատիվ, համարձակ ու անվրեպ։ Խոշորամասշտաբ հրդեհներ, ճանապարհատրանսպորտային պատահարներ, դժվար անցանելի վայրերում ու ձնաբքի մեջ արգելափակված քաղաքացիների եւ մեքենաների դուրսբերում որոնողափրկարարական աշխատանքներ։ Այս ամենը փրկարար ծառայության, Սյունիքի մարզային փրկարարական վարչության, Գորիսի հրշեջ փրկարարական ջոկատի ծառայության անբաժան մասն է։ Մասնագիտական բարձր պատրաստվածության, արագ արձագանքման եւ նվիրված ծառայության շնորհիվ ջոկատի առաջին խումբը 2025 թվականի արդյունքներով ճանաչվել է լավագույնը։ Տարվա ընթացքում փրկարարները բազմիցս են համոզվել, որ յուրաքանչյուր ահազանգ հերթական փորձությունն է, որտեղ սխալվելու իրավունք պարզապես չկա, իսկ հաջողության գաղտնիքը թիմային աշխատանքի, փոխադարձ վստահության եւ մշտական պատրաստակամության մեջ է։ Լավագույնի կոչումը նրանց համար ոչ միայն պատիվ է, այլև առաքելությունը մեծ նվիրումով շարունակելու հանձնառություն։ Խմբում ընդգրկված են գիտակից, դեպքը սպասարկելու համար իրենց գիտելիքներն ու մասնագիտական հմտությունները ճշգրիտ օգտագործող ծառայողներ։ Մեծ մասը անցել է կամավորատեստավորում, խելացի են, որոնց հետ հեշտ է թե ղեկավարել անձնակազմը, թե դեպքը սպասարկել։ Մասնագիտական հմտությունների շարունակական զարգացումը ջոկատի գործունեության հիմքում է։ Պարբերաբար կազմակերպվող գործնական վարժանքների ու դասընթացների նպատակն է ժամանակի մարտահրավերներին առավել արդյունավետ ու համակարգված արձագանքելու համար կատարելագործել անձնակազմի կարողություններն ու թիմային աշխատանքը։ Մեր կարողությունների զարգացման համար պարբերաբար մասնակցում ենք դասընթացների փրկարարական պարանային, որը մեզ օգնում է առօրյայում բարդ իրավիճակներում կատարել փրկարարական աշխատանքներ։ Ջոկատի հրամանատարը վստահեցնում է անկախ իրավիճակի բարդությունից եւ վտանգի աստիճանից, խումբը մշտապես պատրաստ է դիմակայելու ցանկացած մարտահրավերի։ Ծառայության ընթացքում եղել են դեպքեր, երբ վտանգի առաջ կանգնել են նույնիսկ իրենք փրկարարները եւ ունեցել օգնության կարիք, սակայն դա երբեք չի կոտրել նրանց կամքը եւ չի ստիպել նահանջել։ Ընդհակառակը յուրաքանչյուր դժվարություն դարձել է նոր ուժ եւ պատասխանատվություն շարունակելու պայքարը մինչեւ վերջ, անել հնարավորն ու անհնարինը մարդկային կյանքեր եւ ճակատագրեր փրկելու համար։ Խումբը արձագանքել է բավականին դժվար դեպքերի եւ պատահարների։ Մեծ դեպքեր ենք ունեցել ձմեռային ժամանակաշրջանում, որի ժամանակ խումբը ամենագնաց մեքենայով արգելափակվել է ձյան մեջ, բքի պայմաններում եւ թվով 6 փրկարարներ, քաղաքացիների հետ, որոնք փրկարարները հանել էին
արգելափակված մեքենաներից ժամեր շարունակ մնացել էին ձնաբքի տակ, ամբողջ ուժերը եւ միջոցները կարողացել են կենտրոնացնել ինչպես եւ մեր անձնակազմին, այնպես էլ արգելափակված քաղաքացիներին դուրս բերելու նպատակով։ Ամենօրյա ծառայությամբ, մասնագիտական պատրաստվածությամբ եւ կյանքեր փրկելու հանձնառությամբ Գորիսի Հրշեջ փրկարարական ջոկատի առաջին խումբը շարունակում է պատվով իրականացնել իր առաքելությունը։ Ամեն նոր ահազանգ նոր մարտահրավեր է, իսկ յուրաքանչյուր փրկված կյանք ծառայությունը շարունակելու ամենամեծ շարժառիթը։ Տեսանյութում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 112։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ըստ ճանապարհային երթևեկության կանոնների 88-րդ կետի վարորդներին արգելվում է մուտք գործել խաչմերուկ, եթե առջևում երթևեկության ուղղությամբ առաջացել է խցանում, որը կհարկադրի կանգ առնել եւ կստեղծի խոչընդոտ հատող ճանապարհով տրանսպորտային միջոցների երթևեկության համար։ Այս կանոնի խախտումը վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 124-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի 5000 դրամի չափով եւ տուգանային 1 միավորի կիրառում։ Ներքին գործերի նախարարությունը հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Ամռան ամիսներին ավտոմեքենայի սրահում ջերմաստիճանը կարող է հասնել 60 աստիճան եւ ավելի։ Այդպիսի պայմաններում որոշ իրեր տաքանալով կարող են պայթել կամ դառնալ հրդեհի պատճառ։ Հիշեք, ավտոմեքենայի տաքացած սրահում չի կարելի թողնել էլեկտրոնային սարքեր, հեռախոս, համակարգիչ, power bank, պլանշետ։ Շոկը վնասում է մարդկոցը, ինչը կարող է դառնալ պայթունի կամ հրդեհի պատճառ։ Կրակայրիչ, բարձր ջերմաստիճանից այն կարող է պայթել։ Ավտոխնամքի միջոցներ, յուղեր, քիմիական նյութեր, դրանք շոկից կարող են այրվող գոլորշիներ արձակել։ Օծանելիք, սփրեյ, դեզոդորանտ, բարձր ջերմաստիճանից դրանք կարող են պայթել։ Պլաստիկ շշեր, արևի ուղիղ ճառագայթների տակ դրանք կարող են առաջացնել խոշորացույցի էֆեկտ եւ դառնալ հրդեհի բռնկման պատճառ։ Ապակյա շշերով ալկոհոլային եւ գազավորված ըմպելիքներ, դրանք շոկից ու պարունակության ճնշումից կարող են պայթել։ Ջերմության նկատմամբ զգայուն իրերը չպետք է թողնել մեքենայում, նույնիսկ մի քանի րոպե։ Կարևոր է իմանալ նաև, որ արևի տակ մեքենայի սրահի ջերմաստիճանը փակ ապակիների պայմաններում ընդամենը 20-30 րոպեում կարող է բարձրանալ մինչև 50-ից 70 աստիճան։